Ja, mörsta att det blir testen läst från mark på mot avplatsen. Med det är han en knyllup, nej, för att det är speciellt som Arista var givet med den bara kan inte avbatsa i stämmen. Nu är speciellt som i kockhöll låter stötta vatsa, var det är նայ փաստին գրոպես ես մի քիչ խոսեմ որովհետեւ всё было сказано до меня нормально ես կմոտենամ մի փոքր ուրիշ կողմից մենք պետք է հասկանանք ուղղակի ինչ է կատարվում աշխարհում եւ ինչ է կատարվում Հայաստանում եւ փորձենք այս ամեն ինչը իմանալով արդեն վերցնելով մենք կարող ենք մոտավորապես հասկանանք ինչ է լինելու մոտ ապագայում այսինքն մի քանի ամիսների ընթացքում եւ ընդհանրապես ուրիշ մենք քնում մի քանի տարվա կտրվածքով, ուրեմն բազմիցս տարբեր տեղեր ասել եմ, բայց քանի որ ճիշտ է դուրս եկել, ևս մեկ անգամ կրկնեմ. Այն ինչ կատարում է հիմա Հայաստանում, ամեն ինչ սկսվեց 1996 թվականից, երբ որ հայտարարական ընտրություններից հետո Լևոն Տեր-Պետրոսյանին կարգեցին Հայաստանի Հանրապետության նախագահ, որպեսզի ինքը անցնի նրան, ինչի համար իրեն կարգեցին, այսինքն Արցախի հանձնանը Ադրբեջանը. 98 թվականին ազգային էլիտան, իդեմս պաշտպանության նախարարի եւ Արցախյան էլիտայի հասարակության Ռոբերտ Քոչարյանի տապալեցին այդ պլանը եւ ժամանակավորապես հետաձգվեց այս ամեն ինչը, փորձ եղավ ուժային ձևով գունավոր հեղափոխության տարերով 2008 թվականին կրկին բերել պրոթուրքական հուսալությունը Հայաստանի իշխանության գլուխ, դա չստացվել եւ այնուհետեւ անցավ պլան B-ի 2008 թվականից մինչեւ 2018 թվականը, ուղղակի ներթափանցեցին պետական համակարգ եւ բոլորս գիտենք, որ գնալով հեղափոխության համար պետք է մի քանի շարասումներ, այդ կոչված 5-րդ եւ 6-րդ, ուրեմն 5-րդը դա դրսի ուժերի ազդեցության գործակալն է, տվյալ երկրում, եւ 6-րդը դա դրսի ուժերի ազդեցության գործակալն է իշխանության ներսում։ Եվ այնուհետեւ ներթափանցելով եւ պետական համակարգ, եւ ընդունանի համակարգ, եւ ստեղծելով քաղաքացիական հասարակություն, այսպես կոչված X ժամին, հա, տեղի ունեցավ այն, ինչ որ հիմա կոչվում են կոչել 2018 թվականի ապրիլյան հեղափոխություն, եւ իշխանության բերվեցին մարդիկ, ու առաջ դրված էր հստակ ճանապարհային քարտեզ, որը բացահայտեց մեզ, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին Հայաստան այս հրաս 2018 թվականի ԱՄՆ-ի անվտանգության գործերով նախագահի օգնական Ջոն Բոլտոնը, հա, շատ գիտեք, կոմպակտ քիպլիկ, այսպես ասենք, հա, ծրագիր էր, ամբողջությամբ մենք չգիտենք, բայց մի քանի կետ ինքը մարտանշեց, մի հատ էլ Փաշինյանը ասեց, ուրեմն ինչն էր ըստ Բոլտոնի կարևոր, որ ա, Հայաստանը Ռուսաստանի հարաբերությունը պետք է զրոյանա, եւ Ռուսաստանը պետք է լեգի տարածաշրջանը, բ, հայազգը պետք է հրաժարվի իր պատմական ստերեոտիպներից, երրորդ կետն էլ Փաշինյանը ասեց, որ պատկերացնում ենք, մենք կարող ենք մի օր արտանալ եւ տեսնենք, որ Իրանի դեմը ճանապարհը փակվի։ Այն ինչ կատարվեց հետո, սկսեց բխել այդ տրամաբանությունից։ Մենք բոլորը հիշում ենք 2018 թվականի առաջին մի քանի ամիսներում Հայաստանի նորեկած իշխանությունները հակառուսական քայլերը ամենա, ուրեմն, երեք հատ կնշեմ, ուրեմն դա գործող ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի կալանավորման փորձներ, ինչի պատճառով ՀԱՊԿ-ի ՀԱՊԿ-ը կրեց բավական մեծ բարոյական ռեպուտացիոն վնաս, հա, որովհետև դուք պատկերացրեք, որ Դանիայում այդ ժամանակ ինչ որ մեկը փորձեր Ստոլտենբերգին Ռասմուսենին կալանավորել, հա, ինչ կկատարվեր Եվրոպայում։ Երկրորդ քայլը դա Ռոբերտ Քոչարյանի, ուրեմն, Հայաստան հրավիրելու եւ կալանավորելն էր, որովհետեւ այն ժամանակ բոլորը գիտեին, որ Ռոբերտ Քոչարյանն ու Վլադիմիր Պուտինը միջև կան ընկերական հարաբերություններ եւ այսպիսով վիրավորանքի հարցում արդեն Ռուսաստանի արդեն նախագահն, եւ երրորդը դա տնտեսականներ, հայտի մասկի շոուներ հարավային Անդրկովկասի, հարավային երկրներից, Անդրկովկասյան, երբ որ
մի քանի հազար դոլարի պատճառով յուկաշենկոյի ղեկավարությանը բերման են ենթարկել, այնտեղ իրենց պահել էին բավականին երկար ժամանակ, իրենց օրսին չէին թողում դուրսը, և հետաքրքիր է, որ այդ հարկայինի խումբը ղեկավարում էր մի հանձնավորություն, որը ունի Ավիշտի, իսկ ազգանուն է Քյարամյանը, և այսինքն այդտեղ առաջին անգամ ծակեց Ավիշտի Քյարամյանի աստղը, որը այնուհետև շրջապատ ուղեկցում էր իշխանության գործողությունները տարբեր ետապներում, այդ թվում նաև 44-օրյա պատերազմի ժամանակ։ Այսքանով չբավարարվելով, գիտեք, մի պա կուրատորները այսպես ասեցին ստոպ տուր, որովհետև այն ժամանակ դեռևս Հայաստանում Ռուսաստանի ազդեցությունը շատ մեծ էր, և նաև Հայաստանի բնակչության վերաբերմունք Ռուսաստանին դրական էր, մոտավորապես 80-90% մարդ հարվանում էր Ռուսաստանին, ես մտածում էր, որ Հայաստան Ռուսաստան հարաբերությունների մեջ ընդառաջ Հայաստանի զարգացման հաջողությունը, և մի փոքր այսպես դանդաղ տեմպերով, հակառուսականությունը դանդաղ ձևի զարգացնելով, ինչ սկսեց կատարվել, սկսեց կատարվել ուժային համակարգերի և դատական համակարգերի ձևափոխումը, այսինքն որոշակի կառույցներ ուժային սկսեցին ձևափոխվել և վերափոխվել այնպես, որ ուժային կառույցներին դուրսման են մարդիկ, ովքեր լոյալ են Ռուսաստանին, եկան մտածում են, որ կրկին ռուս-հայկական հարաբերությունները ամենակարևորն են Հայաստանի համար, ձևափոխվեցին մինչ օրս, հա, կարող եմ ասել, որ համակարգերից, հատկապես պաշտպանական համակարգերից և անվտանգության համակարգերից դուրս մղվեցին բազմամյա փորձ ունեցող մարդիկ, ովքեր կարող են ինչ-որ ձևի հանդիմանալ այս փորձընթացներին, փոխվեց օրինակ զինվորական ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքը և գլխավոր շտաբի պետը ինքը դարձավ պաշտպանության առաջին փոխնախարար, հա, այսինքն ինքը ենթարկվեց քաղաքացիական անձին, ԱԱՍ-ն մենք գիտենք ինչ է կատարվում ԱԱՍ-ի հետ, ուղղակի այսպես ասենք քարտում են այդ կառույցը, մեջից հանելով պետական պահպանության ծառայությունը, արտաքին հետախուզությունը և այլն, այսինքն դարձնելով դա ինչ-որ հեռախոս լսող ուղղակի կառույց, իսկ ես ասեմ պաշտպանական համակարգի, համակարգային համակարգ ամենասերտ կապված Ռուսաստանի հետ, որովհետև Հայաստանը Ռուսաստանի ռազմական դաշնակիցն է և հաճույք գծով նաև հակատերրորիստական գծով մեծ համագործակցություն կա։ Դատախազությունից դուրս մղվեցին էլի բազմամյա կադրեր, և օրինակ դատախազության գնդը նշանակվել է մի մարդ, որը Չաթամ-Հազի հիմնական խոստակներից էր Հայաստանի կողմից, հա, ձևավորվեցին քնչական մարմիններ, որոնց գլխին օրինակ վերջում հայտնվեց նույն հայտնի Ավիշտի Քյարամյանը գլխին, հա, այս մարդը ինչի պատճառով, որովհետև ճգնաժամ են որոշակի պահով, այս կառույցները պետք է ասեին Փաշինյանին, որ մեզ չի կարելի հարաբերությունները փչացնել Ռուսաստանի հետ, հա, եկեք այսպիսի ավանտյուրիզմի չգնանք, իրականում հիմա որևէ ուժային կառույցի գլխին կանգնած չի որևէ մարդ, որը կարողանա Փաշինյանին նույն ձևի նույն բանը ասի։ Եվ զարկը տրվեց հակառուսականության 2020 թվականի պատերազմից սկսած, ես արդեն կասեմ, որովհետև մի պատերազմի ընթացքում բազմաթիվ անգամներ Հայաստանի իշխանության կողմից խոչընդոտվել է Ռուսաստանի մասնակցությունը, այսպես ասենք, կոնֆլիկտի կարգավորմանը, բազմաթիվ Ռուսաստանի փորձեր մերժվել են կամ անտեսվել են, օրինակ վարօրինակներից մեկը, երբ որ Ռուսաստանի SVR պետուն Նարիշկինը ասեց, որ տերորիստներ կան ընդրսից, հա, այդ ժամանակ Հայաստան ունի կարող է դիմել հաղքին, որպեսզի հաղթի կոնտրտերորիստական գործողություն անել այնտեղ, և ցավսրտի արձագանք չեղավ, մենք հիշում ենք, որ նաև Ռուսաստանից կամավորները փորձել գալ Հայաստան և քրքին մերժում ստացան, ավելին Հայաստանում ընդունվեց նահանգումների դեմ օրենքը շատ օրգանիզ շատ արագ տեմպերով անհասկանալի էր, և այլ և այլ խնդիրներ, և ի՞նչ ներխնդիրը, տեսեք, եթե Արցախը ամբողջությամբ հանձնվեր, հա, նոյեմբերին, ինչին պրոցեսը գնում էր, չգիտեմ, դու գիտեք թե չէ, Ստեփանակերտը պաշտպանում էր մի քանի տասնյակ մարդ նոյեմբերի 8-ի կտրվածքով, հիմնական զորքը տեղաբաշված էր Ասկերանում, Մարտակերտում և այլն, հա, այն 20-25,000 մարդ, ով մարտանշում էր Փաշինյանը, զուտ Ստեփանակերտը պաշտպանում էր իմ բրանելով 100% ոչ ավել մարդ, հա,
ինչ կկատարվեր, եթե ադրբեջանցիները Շուշիի դիջնեին եւ Արեգ Հալսյանի օֆիսի գլխին նախագահականի գլխին բարձրացնեին ադրբեջանի դերոշ, ուղղակի նրանք Ղարաբաղի Հանրապետությունը կդադարեր գոյություն ունենալուց, այսինքն մենք այլևս Արցախ, Արցախի Հանրապետություն չենք կարող ասել, որտեղ փաստացի, եթե մայրաքաղաքում ավելի գլխավոր շենքի գլխին ծածանում է ադրբեջանի դերոշ, դա պետության վարչին հանդիսանը, եւ Ռուսաստանը այս հերթական ինչպես Կոսովոյի մարտուր ասելով, հա Հայկան Ստեփանակյանը մեր կարողացավ պահպանել որոշակի Արցախի կտոր, որը դեռևս գոյատևում է որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, հա Արցախի Հանրապետություն, եւ արդյունքը առաջացավ գլխացավանք, տեսեք պլանը ո՞րն էր, Արցախը հանձնվում է Ադրբեջանի, Ռուսաստանը մեղադրվում էր ՎԱԴ-ի դաշնակից լինելու մեջ, հա, եւ մենք ասում ենք, մենք ձեր պատճառով կորցնենք Արցախը, ապատասխան ուրեմն դրամատուրգներ են սկսում Հայաստանում հակառուսական ակցիաներ եւ կոնկրետ իսկ կանխատեսումն նաեւ ռուսական ռազմաբազայի մոտ մեր ցույցեր եւ այն այսպես ստեղծել այն պայմանը, ինչպես ստեղծեցին նույն Վրաստանում օրինակ. Եվ հիմա փաստորեն արևմուտքի մոտ առաջացավ մի խնդիր, որովհետև ռազմաբազայի փոխարեն ինք ունեցավ նաև խաղաբաներ Արցախում, եւ այստեղ պետք էր ինչ-որ ձեւի այնպես անել, որ ամենևին ամեն դեպքում Բոլտոնի պլանը կատարվի, իրագործվեր, ինչ սկսեց կատարվել Արցախում, Արցախում երկու ուղղությամբ սկսեց շարժվել արևմուտքը, առաջինը սերմանել արևմտյան մեջ ամուսնացած խաղաբաների հանդեպ, այսինքն յուրաքանչյուր միջադեպ, որտեղ ռուս խաղաբաները այնպես չէին արձագանքում, ինչպես ցանկանալ տեղի բնակիչն կամ Հայաստանի բնակիչն ուղղացվում էր, եւ երկրորդ ուղղությունը, որ բռնել էր արևմուտքը, դա պարտադրել Հայաստանը ճանաչել Արցախը որպես ադրբեջանի տարածք, որպեսզի դրանից հետո իր համալիրը կաններ ասել ռուսների շնորհակալություն սայուն քաղաքացիներին, ես պետք է որոշեմ արդեն ինչ եմ անում։ Մենք ոչ մի տեսնենք, որ զուգահեռ երկու process է գնում են, սկսած ճանապարհի բլոկադայից եւ բազմաթիվ փորձերին Ռուսաստանին միջնորդ կողմից դարձնել որևէ կողմի, հա, մասնակից, ինչից հետո ուղղակի բացում են փոքր ճանապարհները դեպի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածք մտնել, եւ մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը Պրահայից սկսած ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչը ցույց է տալիս Ադրբեջանին համարել Մերձավի միջանցքը որպես իր տարածք եւ այնտեղ անել ամեն ինչ, ինչ ուզում, որտեղ Հայաստանը որևէ ձևի չի արձագանքում։ Զուգահեռ այդ process-ին Հայաստանում շատ արագ գնում է հայ-թուրքական միջազգային ճանապարհը, նույնիսկ լուրեր կան, որ Նիկոլ Փաշինյանը ցնունդին բացել է Մարխարայի հանցակետը հունիսի 1-ին, եւ սա ինչ հետապնդում։ Տեսեք, Ռուսաստանի ռազմաբազայի գույությունը այստեղ հիմնականում պայմանավորվում է, որ ինքը պաշտպանում է Հայաստանը Թուրքիայի հնարավոր ագրեսիայից եւ հնարավոր ցեղասպանությունից։ Եթե Հայաստանի Հանրապետությունը եւ Թուրքիան բարեկամանում են եւ դիվանագիտական հարաբերություններ հաստատում, ապա Հայաստանի իշխանությունները ուսեր գնալու են Ռուսաստանի ռազմական շնորհակալություն, այլևս մենք վտանգ չենք ունենում, Թուրքիան մեր ընկերներն են, բարեկամներն են, գործընկերներն են, հաջողություն, եւ Ռուսաստանը որևէ տրամաբանություն չունի, որպեսզի հակառակ պատի ասի, չէ, ես պետք է մնամ, որպես իմաստը ոտնա։ Ինչ կկատարվի դրանից հետո Հայաստանի հետ ինքնիշխանության եւ այլն, մենք կարող ենք հետևել, տեսնելով թե ինչպես է Թուրքիան հարվում, օրինակ Իրաքի սահմանները, Սիրիայի սահմանները կամ Լիբիայի ընդհանրին քնքին գործերը։ Սա է խնդիրը, եւ այս ճանապարհով է այս ամեն ինչը շարժվում, ուրեմն հստակ կա առաջադրանք հանձնել Արցախը Ադրբեջանին, եւ հստակ առաջադրանք կա բարեկամանալ Թուրքիայի հետ, ընդ որում այստեղ վերի վերադառնում ենք Բոլտոնի պլանին եւ պարտադրել է Հայաստանին մորանալ պատմական ստերեոտիպների խոստիացի մնում է ցեղասպանության ճանաչման պահանջից, եւ մենք կարող ենք տեսնել, որ նույն Նիկոլ Փաշինյանի շուրթերով այլևս Հայաստանին առաջարկում է մորանալ առածարի մասին, եւ հայերը բևեռել առագածարի վրա, հա, սա շատ այսպես ասենք մանիպուլյատիվ եւ խարաներ, հա, որովհետեւ մենք բոլորս գիտենք ինչ է նշանակում այս համար մասի սարը, հա, սա մեր երկիր վերադառնալու, հա, երբ ու քեն պատժելու, բայց սարի դիրանալու մեր հարավային երազանքն է, հարավային ծավալ, եւ նաեւ ֆակտիս կարծեմ կա, որ Թուրքիայի պահանջներից մեկն դա հերացնել Արարատը մեր դինամիշանից, որը նաեւ այսպես ասած հերթական օվերլոնի պատանը բացելով
Pashinyan-ը իրագործում է, պարզ է, որ դիվանագիտական հարաբերությունները Թուրքիայից չեն հաստատվի այնքան ժամանակ, մինչև Հայաստանը ինչ-որ ձևի կասկածիկ լինի ցեղասպանության լինելը, չգիտեմ, դա պատմաբանների հաշվողը լինելու եւ այլն, բայց իրեն ասում, այդ մոլուցքը, որով Հայաստանը շարժում է խաղաղության օրակարգը, ցույց է տալիս, որ այդ ճանապարհին Հայաստանը պատրաստ է հրաժարվել այն ամեն ինչից, ինչը ժամանակին ընդհանրենք իրեն հետաքրքիր է դարձնում այլ գործընկերների, հատկապես նրանք հետաքրքիր է Հայաստանը որպես հակատուրքական, այսպես ասենք, փոխոց լինելը այս տարածաշրջանում։ Գլոբալ առումով ավարտելով, ես կարող եմ ասել, որ սա այս ամենը նաև կապ ունի պարոն Սաֆարյանի մանկանշած ռուս արևմուտքը այս ուժեղ բախման հետ, որովհետև մենք տեսնում ենք, որ երբ Ռուսաստանի գործերը լավանում են ուկրաինական ճակատում, Արցախը պահանջելու, Արցախ-Ադրբեջանի կողմից պահանջելու այս բաները մարում են, հա, օրինակ անցյալ տարի դիմացան շարժման ընթացքում, երբ որ պահանջեցին Արցախի ստատուսի նշաձողը իջեցնել, Ռուսաստանը այդ ժամանակ ազատագրեց Սևեռ-Դոնեցկ և Լիսիչանսկ քաղաքները բավականին մեծ, և մենք տեսանք, որ դրանով պայմանավորված հրաման եկավ դանդաղեցնել պրոցեսը, երբ Ռուսաստանը դուրս եկավ Խարկովից, Մարզից և Քերսոնից, հա, միանգամից Պաշինյանին կանչեցին Եվրոպա և հասկացեցին, ասին արագացրել այս պրոցեսը։ Գլոբալ առումով մենք այստեղ պետք է հասկանանք, սա ինչ պատերազմ է, սա Ռուսաստանի էգզիստենցիալ պատերազմ է, բայց գլոբալ առումով սա տեսակի պատերազմ է, ոնց որ վերջնական պատերազմ է գլոբալիզմի և հակագլոբալիզմի, սա պատերազմ է ուղղափառության, միասնվածության ու դեմ աթեիզմի, հա, ընդդեմ սատանիզմի, սա պատերազմ է հավատքի և գաղափարի, ընդդեմ կոնսյումերիզմի և ոսկե ծլիկի հետևից վազելու, ոսկեղովքի հետևից վազելու, սա պատերազմ է ընտանիքի և բաց հարաբերությունների միջև, այսինքն սա տեսակի կռիվ է, և այդ տեսակի կռվում ոչ միայն Ռուսաստանն է արևմուտքի դեմ, այլ նաև նույն Պարսկաստանը, նույն Չինաստանը, նույն Սաուդյան Արաբիան է, հա, որ Իրանի հետ հարաբերությունները կարգավորեց, որովհետև այս մարդիկ հասկանում են, որ էությունը այս պայքարի ամենևին այդ ֆինանսական կամ ռազմական չէ, էությունը գաղափարական է, և կամ ազգաբնակչությունը երկրի դառնալ է մի մեծ գերզանգված, կամ այդ ազգաբնակչությունը ունենալու է տրադիցիաները, իր ավանդույթները և իր շարժվելու ճանապարհները, այս է պատերազմը, և այստեղ մենք բոլորս, որպես Հայաստանի քաղաքացիներ, մենք մեր ընտրությունը պետք է կատարենք, մենք պետք է հասկանանք, ուր ենք գնում, մենք շատ ենք սիրում ասել, ես պրո ռուսական չեմ, ես պրո արևմտյան չեմ, ես Հայաստանը մետ եմ, հայամետ եմ և այլն, և այստեղ էլ եմ ասում, յուրաքանչյուրս պետք է մեր որոշումը ընդունենք, մենք որ կողմն ենք, մենք զուլվելու կողմնակից ենք, թե մենք նույնիսկ դժվար ինչ-որ պայմանների միջև ապրելու, բայց կողմնակից ենք հայմնալու։ Ի վերջո, օրինակ Արցախի պարագայում ես ասեմ այս ռուսամետության արևմտամետության տարբերությունը, ուրեմն կա երկու պլան, հա, խաղաղության օրակարգը, մեկը ասում է, որ Արցախը պետք է հանձնվի Ադրբեջանին, և դա ասում է Ֆրենկ Փլոնը, ԱՄՆ-ի մեր հայ բարեկամը, և Արցախը պետք է ունենա մշակութային ինքնավարություն, և երկրորդը ռուսական տարբերակն է, որ ասում է անժամկետ Արցախի ստատուսի հարցերը դաձգենք, մինչև հասկանանք, որ որից հետո է հիմա, եթե դու հայամետ ես, հա, այսպես շատ, եթե դու հայ ես, դու պարզը պետք է ընտրես այն տարբերակը, որտեղ Արցախը ինչ-որ ձևի դեռևս անկախությունն ու չի հայտնվում Ադրբեջանի կազմում, այսինքն այստեղ մի կողմ պետք է թողես, ենթադրենք քո սերը դեպի արևմուտքը, թե դեպի Ռուսաստան, ուղղակի շարժես քո պրագմատիկ շահերը, քո պրագմատիկ շահերը պահանջում են, որպեսզի Արցախայությունը ապրի Արցախում և լինի անկախ քաղաքավիճակում, սա է, և դրա համար դու այստեղ պետք է որոշում ընդունես, ոչ թե գնալով դու ռուսական կողմն ես գնում, թե արևմտյան կողմը, դու գնում ես դեպի հայկական կողմը, դեպի Արցախը։ Հայաստանը ունի մի քանի զարգացման ուղի, ամենասարսափելիներն իհարկե Հայաստանի սիրիացումն է, որովհետև ինձ պատկերացնում, եթե Պարսկաստանը Իրանը զորք մտցնի Սյունիք, ապա ճանապարհները բացվելու այլ պետությունների համար, այստեղ հայտնվելու, նույն Թուրքիայում, նույն գիտեմ Վրաստան կամ չգիտեմ այլ պետություն այստեղ մտնի, Հայաստանը ուկրաինացումը, սա տենդենսը, որ ես տեսնում եմ, որովհետև հակառուսական քարոշչությունը, որը օրը գիշեր պետական անիքներով սկսած բազմապիսի ֆեյսբուքյան էջերով ինչ-որ քաղաքական գործիչների միջնորդությամբ է կատարվում, և մի տարբերակ, կրկին երևի թե հաջող տարբերակ չէ, բայց ներքապային ամենահաջողն է, դա Հայաստան և Արցախ 1993-94 թվականներին, երբ որ մենք հիշում ենք ինչպես վատ վիճակ էր Արցախում, հա, փորձել էին Մարտակերտի շրջանը, Ստեփանակերտից 20 կիլոմետր հեռավորության վրա, բայց կանգնեցին, կարողացան ատամներով
պահել այդ ժամանակվա այդ բնագիծը, հա, եւ այնուհետեւ առաջ շարժվել։ Շատ ծանր վիճակ էր, բայց հենց 93 թվականին Հայաստանի իշխանությունը վերջնականապես հասկացան, ով է ռազմական դաշնակիցը եւ ոնց պետք է հարաբերվել աշխարհին։